Այսօր մենք կնշենք Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հիմնադրության 119-րդ ամյակը։ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը հիմնված է 1906-ին, ապրիլ 15-ին, Պողոս Նուբար Փաշայի նախագահությամբ եւ խումբ մը հայասեր ազգայիններու նախաձեռնությամբ։ Գահիրեի մէջ հիմնուած եւ շուտով մեծ տարածում գտած համահայկական այս միությունը կրցաւ համախմբել հայ ժողովուրդի բոլոր զաւակները՝ հեռու մնալով հարանվանական եւ կուսակցական խտրութենէ։ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը եղաւ հայ ժողովուրդի ապաւէնը իր կառուցած կամ հովանաւորած վարժարաններով, արհեստանոցներով, խնամատուներով, որբանոցներով, հիւանդանոցներով եւ այլ հաստատութիւններով։ Հաւատարիմ մնալով միութեան հիմնադիր անդամներուն կողմէ ընդունուած ծրագիր-կանոնագիրին, Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը կը շարունակէ ծաւալել ազգօգուտ գործունէութիւն՝ նպաստելով հայ ժողովուրդի մտաւոր բարոյական զարգացումին եւ նիւթական տնտեսական վիճակի բարելաւումին։ «Միութիւնը զօրութիւն է» նշանաբանով առաջնորդուած, Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը իր կրթական, առողջապահական, մշակութային, մարզական եւ երիտասարդական տարաբնոյթ ծրագիրներով նեցուկ կը կանգնի հայ ժողովուրդին՝ հետապնդելով ազգային շահերը եւ հայրենիքի, եւ սփիւռքի մէջ։ Շնորհաւոր յարաճուն վերելք ապրող Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության 119-րդ ամյակը։ Փառք ու պատիւ միության նախկին ու ներկայ բոլոր նուիրեալներուն։